Ոստիկանության կոտայքի բաժին հաղորդում տված քաղաքացին հայտնել էր, որ քույրը 1981 թվականի ծնված Նվարդ Նալչաջյանը հունիսի 18-ի ժամը 19:00-ին դուրս է եկել Պտղնի գյուղի ամառանոցային թաղամասի երկրորդ փողոցի իր տնից և չի վերադարձել։ Աբովյանի քնչական բաժնում նախաձեռնվել է քրեական վարույթ։ ՆԳՆ քրեական ոստիկանության կոտայքի և Արմավիրի մարզային վարչությունների կոտայքի հրազդանի Նաիրի և Աղարշապատի բաժիների ծառայողների համատեղ ձեռնարկած միջոցառումների արդյունքում պարզվել է, որ Նվարդ Նալչաջյանին սպանել է Արմավիրի մարզի Փարաքար գյուղի 18-ամյա մի բնակիչ։ Հունիսի 29-ի 21-20-ին Արմավիրի մարզ Մերձավան գյուղի Երևանյան խճուղու շենքերից մեկում նա հայտնաբերվել, ձերբակալվել և Նվարդ Նալչաջյանի Միցուբիշի մակնիշի մեքենայով հանդերձ տեղափոխվել է ոստիկանության կոտայքի բաժին, որտեղ խոստովանել է, որ նշված հանցանքը կատարել է ինքը։ Փարաքար գյուղի բնակիչ 18-ամյա երիտասարդը և կազմած փաստաթղթերը ներկայացվել են Աբովյանի քնչական բաժին, որտեղ նա ցուցմունք է տվել, հայտնելով դիակի գտնվելու վայրը։ Փարաքար գյուղի չշահագործվող քարի արտադրամասի հարակից ձորակում հայտնաբերվել է դիակը, ձեռքերը, ոտքերն ու բերանը կպչուն ժապավենով կապկպված։ Քրեական վարույթը շարունակվում է։